կան գործեր, որ հնարավոր է անել եւ չի արվում։ Մեր կազմակերպությունը այն ինչ որ հնարավոր է, դա անում է եւ ավել է անում։ Իսկ ինչի՞ պետք է ես Հայաստանում ուրիշ գործող չկա, գործող մարմին, հա՞։ Չկա նախարարություններ, չկան ուրիշ կազմակերպություններ, ինչի՞ պիտի մենակ մեր կազմակերպությունը աշխատի։ Ինչի՞ իրանք նոեմբերի 9-ից այդ առաջնահերթը տեղ ասֆալտ չեն փռել։ Ասֆալտ պիտի լիներ Տաթևի ճանապարհը, այն Վոլորանը, Փարքասը բավականին լավ վիճակում է արդեն, ասֆալտա փռած, բայց այն ճանապարհը, որ Տաթևից մի քիչ ներքև է իջնում եւ աչես իջնելու ժամանակ աչես թեքվում դեպի Ղափան, այնտեղ մի քանի կիլոմետր բավականին անմխիթար վիճակում է, ինչի միջև հիմա չեն վերջացրել։ Պան Վարդանով, ես լսեցի ձեր վերջին հարցազրույցներից մեկում ասացիք, որ մեր բանակը դեռ այդ պարտվածի սինդրոմից կամ հոգեբանական բանից դուրս է եկել, բայց դատելով այն հայտարարությունները, որ նաև կառավարության ծրագրի ներկայացման ժամանակ ազգային ժողովում հնչեցին, դուք կարող եք այդպես ասել։ Ես կարող եմ մեջբերել, վաստահորապես երբ դաշնակցական պատգամավորը Փաշինյանին, վարչապետ, պահանջեց ասել, որ իր կարծիքով Հադրութն ու Շուշին պետք է դե օկուպացվեն, նա ասաց, հիմա ինչ եք ուզում, ինձ մեղադրում եք մի հայտարարությամբ Արցախ Հայաստանը եւ վերջ երկիր պատերազմ վերելու մեջ, հիմա ինձ այնց ինչ եք ուզում։ Այդ սաղ հարցի մեջ ասենք մի հատված կա, որի ցանկություն կա պատասխանելու, որովհետեւ այն մնացած ամեն ինչը քաղաքական է, քիչ թե շատ բան է, լոզունգների ճշտություն, չճշտություն, դա թող լեզվաբանները որոշեն եւ քաղաքագետները, բայց պարտվածի ես ասեմ, պետությունն է նման դիրքորոշումով հանդես գալիս։ Ես երբեք ինձ քաղաքագետ կամ ասենք հոգեբան, մասսայական ասենք սոցիոլոգ բան չեմ հայտարարել, էլի քիչ թե շատ զբաղվում ենք ռազմական գործով մեր կազմակերպությունը։ Ժամկետային զինծառայության կրճատում է նախատեսվում, մյուս կողմից երամսյա հավաքն է։ Մարդիկ ուզում են հասկանալ, ինչն է պատճառը, այսինքն որն է։ Տրամաբանությունը, ասենք, մի քիչ կաղում է այդ բանի մեջ, որովհետև բանակաշինության մեջ մեկը մյուսին հակասող բաներ կա։ Եթե դու ծառայությունը փոքրացնում ես, կապ չունի ինչ պատճառով, բյուջետային թեթևացում, պացիֆիստական, ասենք, մոտեցում, ավտոմատի փոխարեն վարդի փունջ մարդկանց ձեռը տալու առումով, կապ չունի։ Եթե դու բանակի թիվը փոքրացնում ես, այդտեղ էս բանակի թիվը մեծացնում, չկա լոգիկա։ Ես շատ դժվարությամբ եմ այդ լոգիկան տեսնում, բայց ես տեսնում եմ, ասենք, մի բան, որ բանակը անցկացնել, անգրագետորեն կոչել պրոֆեսիոնալ, դա անգրագետ բառա կապակցությունն է, պրոֆեսիոնալ բանակ, դա լոխերի համար է, դա անգրագետների համար է, հորինվել է արևմտքում, այդ անգրագետ բառա կապակցությունը օգտագործել չի կարելի, ու ով ձեզ կասի պրոֆեսիոնալ բանակ, ինքը կամ ձեզ անգրագետի տեղ դնում, կամ ինքն է անգրագետ։ Բանակը լինում է ժամկետային, բանակը լինում է պայմանագրային եւ բանակը լինում է վարձկան, ուրիշ ձևի բանակ չի լինում։ Իսկ արհեստավարժությունը ընդհանրապես անձնակազմի վարժված չվարժված լինելու հետ է կապված։ Պրոֆեսիոնալիզմը դա հայերեն թարգմանվում է իմ ռուսական կրթությունը, ուրեմն բավարարում է, որ ես այո, դա իմանամ, դա կոչվում է արհեստավարժություն։ Եթե արհեստավարժես, կապ չունի դու զորով ես տարվել, դու ինքնակամ ես եկել, կամավոր ես եկել, բացարձակ կապ չունի, փողին դիմաց ես եկել, չգիտեմ, գաղափարով ես եկել, կապ չունի, արհեստավարժը դա ուրիշ բնագավառ է, ոնց որ ասես ագրավնա ավելի, ասենք, ծիտ, թե պոմիդորի կարմիրը, իրար հետ չի բռնում, կարա միտեղ հանդիպի, կարա, եթե պոմիդորը կտրատես, սալատ սարքես, ագրավին տաս, հիմա կուտի չի ուտի, իրա գործնա, բայց սա իրար հետ համեմատել չի կարելի, չի կարելի հարգելի հայրենակիցներ, այդ աստիճան անգրագետ լինել, 89 թվից պատերազմի մեջ գտնվելով,
մի թողեք ձեզ խափեն, ոչ էլ դուք անգրագիտությամբ բանա իրանց խրախուսեք, որ ձեզ խափելու փորձեր անեն։ Ռազմական գիտելիքներ ձեռք բերեք, գիրք կարդացեք, նյութեր նայեք, եկեք պարապեք մեր մոտ, ուրիշների մոտ գնացեք, ընդհանրապես ոմա մի եկեք, բայց ուրիշների մոտ գնացեք, ձեր ռազմական գիտելիքները բարձրացեք և թույլ չեք տա այդ դեպքում, որ ձեզ խափեն։ Բանակը էլի եմ ասում, կազմավորվում է ժամկետային, պայմանագրային, վարձկան, ուրիշ ձև չի լինում։ Իսկ անցնել մեզ պայմանագրային բանակին, դա թանկ է, դա շատ թանկ է, մենք ունենք նման բյուջետային հնարավորություններ։ Եթե մենք անցնում ենք բյուջետային, ասենք բանից արտա բյուջետային մուտքեր ենք ունենալու բանակը պահելու առումով, դա հնարավոր անել միայն ռուսական դաշնության օգնությամբ։ Մենք ինչա ավելի շատ ենք փորձում Ռուսաստանի դաշնության, ասենք, ռազմական կցորդը, որպես ասած, ձևավորվել, թե մենք գոնե մի փոքր մեր անկախության մասին մտածում ենք, գոնե մի փոքր մեզ հնարավորություն ենք թողում, որ անհրաժեշտության դեպքում Իրանին դիմենք, կամ Ամերիկային դիմենք, կամ Թուրքիային դիմենք, կամ Վրաստանին դիմենք, հասկանում եք։ Դաշտում ոնց որ թե բարելավումներ են նկատվում, Շոյգուն հիշում եք, Կինժալ նվիրեց Դաշվին, նվիրեց Արշակ Կարապետյանին։ Ռուսան Արշակ Կարապետյանը 200 դրամ փոխարենը տվեց, չէ՞, որտեվ չի կարելի դանակը վերցնել ու փոխարեն փող չտալ։ Մերոնք խնդրում են, որ սահմանը ռուսական կողմը պահի, պաշտոնական Երևանը։ Դուք գիտեմ ձեր տեսակետը, որ դեմ եք, ասում եք, որ օտար բանակը որևէ երկրում չի կարող օգտակար լինել։ Ինքը կարող օգտակար լինել քեզ, եթե դու ես անում քո գործողությունները, ինքը գալիս է քեզ խնդրում, ասում է՝ մի բանով օգնեմ, կարող է դու դրա աշմին, իսկ թույլ տաս ես տեղ գտնվեմ, բայց լրիվ բրդել իրանց վրա, դա նշանակում է տեր կառուցել քո գլխին։ Մենք ոչ թե անտեր ենք, մենք անկախ ենք։ Մենք անկախ ենք։ Դե գոնե պիտի ձգտենք անկախության, անկախությունից բարձր ու պատվաբեր բան չկա, ամենը պատվաբեր բան այս աշխարհում դա անկախությունն է, իսկ մենք ամեն գնով փորձում ենք մեր անկախությունը բրդենք տարբեր մարդկանց վրա, նույնիսկ ասենք աստվածաշնչով տված անկախությունը, ընտրելու հնարավորությունը, չէ՞, այդ աստվածաշնչով ձևակերպված է, որ մարդ բանականը և ընտրելու հնարավորություն ունի, գոնե այդտեղ մենք ասենք պետք է ձևավորենք մեր ընտրելու հնարավորությունը և հետևելը մեր ընտրյալը իրեն լավ ապահում, դա վերաբերվում է թե քաղաքական վերնախավին, դա վերաբերվում է նաև, չգիտեմ, տնտեսական մանր և մեծ ղեկավարներին, դա դաշնակցին է վերաբերվում, բոլորին, ումը ինչ-որ պարտականություններ ես ասենք, կամ, չգիտեմ, գործողություններ ես հանձնարարում, կամ ինքնա ստանձնում քո խնդրանքով, դու պետք է հետևես և տեր ելնես, որ ինքը չչարաշահի, չսխալվի, ուրիշ ուղությամբ չտանի, հաստորեն քեզանից աշխատանք է պահանջվում, եթե դու այդ աշխատանքը կատարում ես, համ քո ղեկավարությունն ասենք քաղաքական լինում կորեկտության և քաղաքական ազգային պաշտպանության, ոնց որ ասած, վեկտորի սահմաններում, համ ռազմական վերնախավը, ասենք, ռազմաքաղաքական վերնախավը չի կարա քեզ ծուրջ ամփոփ տանի, որը կարա բերի կործանմանը երկրին կամ ասի ազգային հատվածը, որ ես երկրում ապրում ա, համ դաշնակիցն ա իրան շիտակ պահում։ Օրինակ Ամերիկան մի փոքր թփրտած բան արեց, այն Բիբի Նետանյախուն հելա մատել թափ տվեց իրա վրա ու մարսեց, ինչի՞ց ա, կարողան դրանից ա, որ ինքը ինքնուրույն կարա իր հարցերը լուծի ու Ամերիկան արդեն խնդրում է որպես դաշնակից, որ Իսրայելին ինչ-ինչ հարցերում ասենք աջակցի, այտենց պտի լինես, իսկ դա հնարավոր է մենակ այն դեպքում, եթե հասարակությունը լինի ակտիվ, ոչ թե ակտիվ իրար անասունավարի մեր քրֆեն, այդ անխեմ ասում անասունավարի, այդ մեր քրֆողը լավ պիտի հասկանա, որ ինքը իր սեփական մայրիկին նկատի ունի դա ասելուց, որովհետև այն կողքինը իր եղբայրն ա, իր քույրն ա, ամեն տեղ, Facebook, խորհրդարան, Telegram կանալներ, ամեն տեղ, Էջմիածին, որտեղ երկու ախպեր իրար քաղաքական նպատակներով ասենք խփեցին, Զորամասում, որտեղ քաղաքը, բանը, 3 հոգի
չգիտեմ ոնց անվանեմ, մեկին փորձել են ստորացնել, ինքը ասենք դրե քանի օկու խփել էր, քիչ էր մնում, ասենք դրանից ռազմական գործողությունները ամենտեղ։ Մենք մեզ պահում ենք աննասունի նման, մոռանալով, որ մեր դիմացը մեր ախպերն է, մեր քուրն է։ Ուշքի է պետք գալ, մանավանդ էս 100 միլիոն թշնամ, 100,000 ներողություն սխալվում եմ, 86 միլիոն Թուրքիա, 10 միլիոն Ադրբեջան, արդեն եղավ 96, Իրանում մինչև 30 միլիոն և Վրաստանում կես միլիոն, ինչքան եղավ, 120-ին մոտ դարավ։ Երամսալ հավաքների մասին քննադատել եք, հավաքվարժանքները քննադատել եք, ասելով, որ ժամկետը օպտիմալ չէ, մարդկանց կտրում են և այլն, ձեր կանխատեսումները իրականացան, որովհետև շատերը խուսափում են, ոնց որ թե չեն ցանկանում։ Լավ բան չեն անում իհարկե, որ խուսափում են, շատ սխալ է խուսափել ռազմական գործից, բայց ինչ արած, շատ մարդիկ գերադասում են, կամ իրավական ինչ-որ քաշքշուկի մեջ ընգնեն, կամ մի քանի ամիս ոչ մեկի աչքին չերևան, բայց իրենց ընտանիքը մի քիչ ավելի կուշտ պահեն, քան այն փողը, որը տրամադրելու է պետությունը, երբ որ զինծառայության մեջ մասնի։ Ես կարծում եմ, դա անհերատես հետամնաց մոտեցում է, բնորոշ ռուս-ճապոնական պատերազմի արդյունքում ստեղծված ռուսական բանակի կրկնօրինակ հայկական բանակին, դա շատ բնորոշ է իրան, քանի որ ինքը 113 տարեկան է մեր հայկական բանակը, 113, ինքը հետամնաց է, հետադեմ հայացքներ ունի, ինքը աշվի չի առնում, որ մի ամիս պոեզով չպտի գրա, մի ամիս պոեզով հետ վերադառնա, մի ամիս գրել կարդալ սովորի, մի կերպ ասենք, որ կարնա հրամանները ասենք ճիշտ ընկալի, 15 կես ամիս, 15 օր էլ մի կերպ սովորի։ Էլի եմ ասում ու ապացուցել եմ բազմաթիվ անգամ մեր հավաքներով, 10 օրվա հավաքները բավարարա, որպիսի մարդը համ հրազենին ծանոթանա, եթե լրիվ անգրագետ մարդը գալիս է, 10 օր հետո կարողանում է համ անշարժ վիճակում կրակել թիրախին, համ շարժվելով դինամիկ վարժություններով կրակել թիրախին, և տարբերում է հրամանատարը սովորական ասենք կողքի ընկերոջից ինչով է տարբերվում։ Մենք նաև ձմեռը ունեցանք ասենք հրետանու դասընթացներ, 12 օրվա մեջ մարդիկ դառան բաներ, մինամիոչիկներ, ականանետ օգտագործողներ, տարբեր ասենք այդտեղ մեկը մյուսին շատ մոտիկ մասնագիտություններ կան, 12 օր ընդամենը քաշեց, որից 2 օրը զուտ կազմակերպչականներ ու բանակի անպատրաստ լինելը նմանատիպ կոնտինգենտի հետ աշխատելը, իրանք սովոր են, որ հասար զգաս, իսկ թե կամավոր է մարդ եկել ու բանակը խառնվել էր, այս մարդկանց ոնց վրեքը ոչ գորալ ալնում, ոչ ալնում ասել ասենք հլը գնա նստի տեղը, որտեվ այս մարդը կարողանես մի հատ մարդի տա, ստիպված են եղել իրանց դեմոկրատական երկրի աֆիցերների պես պահել։ Արդյունքում ասենք 12 օրվա մեջ, լավ 2 օր անենք, 10 օրում մարդը արտիլերիստել է դառել, այս բավարար է 10 օրվա հավաքները, ստեղ ուղղակի մի հատ ուրիշ խնդիր կա, ամեն տարի ամեն մարդ պետք է ամեն տարի 10 օրով, եթե վեկալում ենք հիմա 90 օրով, իրենք ավելի մեծ ծախս են տեսնելու, որովհետև նախապատրաստվում են 3-ից 4 տարի մեկ կրկնեն, 3-ից 4 տարի մեկ 3 ամսով, դա նշանակում է 9 տարվա մեջ ուրեմն 270 օր, 270 օրը դա 27 տարվա մեջ 10-10 օր եմ ասում ես, ու լրիվ նույն կանդիցիայի մեջ մարդը կպահվի, որպես ասենք ֆիզիկական անձ, ռազմական գիտելիքները իր կթարմացվի, որոշ բաներ նորը կսովորի, հինը կհիշի ու դա բավարարա 10 օրվա համար։ Հիմա մենք առաջարկել ենք բանը բարձր տեխնոլոգիաների միության հետ, UIT-ի հետ համատեղ առաջարկվելա, ուրեմն որպեսի պաշտպանության նախարարությունը իրենց հավաքները մեր բազայում և մեր մեթոդիկաներով անցկացնի։ Ես նկատում եմ ոչ մնալու արվեստ կազմակերպության և ՈՄԱ-ի հավաքագրված 157-րդ պաշտպանության նախարարության գումարտակի բազայի հիման վրա և մեր մարտական փորձի հիման վրա 10 օրյա հավաքներ անցկացնենք այդ UIT-ի անդամ կառույցների բաների համար, նաև ընդգրկելով ասենք վատառողջ մարդկանց,
նաև ընդգրկելով ինվալիդներին, բայց որոնք ի վիճակի են, այդ հավաքներին մասնակցելով, փաստորեն մենք ավելի շատ մարդ կարանք այդ ռեսուրսներով, ավելի շատ մարդ մարզենք, ավելի շատ մարդ պատրաստենք, ասենք, իսկ մեր վրա վերցնենք ընդհանրը ուսման ֆունկցիաները։ Իրենց ռազմական կիրառությունը թող էլի զինկոմիսարիատները եւ պաշտպանության նախարարությունը, ասենք, դասավոր ես մարդկանց ոնց է որպես ֆիգուրաներ օգտագործելու մարտի դաշտում։ Հիմա սպասում ենք, տենանք, եթե չեմ ուզում կոպիտ բաներ կամ շատ մեղմ բաներ, կոմպլիմենտի նման բաներ ասեմ, բայց եթե իրենք սրտացավ են մեր քաղաքացիների բարեկեցության նկատմամբ, եթե իրենք սրտացավ են մարդկանց այդ ռազմական գործին ծանոթանալու գործին, ոչ թե իրանք որ խուսափելու առիթ, ասենք, իրանց համար մեկ լինի, ինձ թվում է այս մեր ծրագիրը իրենք կընդունեն։ Նույնիսկ ես հավատացած եմ, որ այնքան հերատես կլինեն եւ պրագմատիկ, որ ոչ մի անձնական կամ, չգիտեմ, քաղաքական նախասիրություններն ու նախապատվությունները իրենց չի խանգարի, մեր մեթոդիկայից օգտվեն եւ մեր անձնակազմից ինստրուկտորների, որը ցավոք բանակը համապատասխան մեթոդիկային ծանոթ չունի։ Այն դեպքում, երբ որ սրանից մի քանի տարի առաջ մենք պաշտպանության նախարարության առաջարկել էինք լեռնային հրաձիգների ինստրուկտոր տրամադրենք, լեռնային պատրաստություն ուրեմն անցկացնենք մեր մոտ, ցավոք բանակին դա հետաքրքիր չէր։ Եվ բայրակտարամաններին, բայրակտարասերներին ասեմ, բոլա հերիքա էլի, մի քիչ ուշադիր եղեք, մի թողեք ձեզ դեբիլացնի, ասենք, զոմբո յաշիկը, բայրակտարը չի վերջակետը դրել, ասենք, այս խաղաղ պայմանագիրը կամ ուլտիմատումը, որ թուրքերը դեմ էին տվել, որ մենք ստիպված եղանք ստորագրենք, այլ լեռնային հրաձիգների քայլելով անտառում մարտնչելով Շուշի մտնելնա եղել վերջնակետը։ Բայրակտարները 44 օր խփում էին ու չեր կանգնացնում դա պատերազմը։ Պատերազմը կանացրեց լեռնային հրաձիգների Շուշի մտնելը։ Հասկացեք, դանակը գործիքա ռազմական արդեն 12000 տարի եւ ինքը միջև օրս էլ աշխատում է։ Ու շատ հաճախ ավելի արդյունավետ, քան ատոմային ռումբը։ Պան Վարդանով, դուք կարծեմ տեսակետ եք հայտնել, որ ռուսները մեր դաշնակիցները, որ այդքան էլ դաշնակցի պես չեն պահում իրենց, Ադրբեջանը արևելյան Նախիջևանի հետ կապելու այդ միջանցքի հարցում ավելի շատ մեր դաշնակիցներ, որովհետև Ադրբեջանը զենք է տեղափոխելու, ռուսներին դա ձեռնտու չէ, Իրանին նույնպես, Իրանը մեր կլինի տնտեսական, այսինքն ֆինանսական դաշնակիցը, բայց չէ, որ ռուսական կողմը անընդհատ պնդում է նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունները ի կատար ածելու համար, այսինքն այդ կոմունիկացիաների տակ նաև դա կարող է անցկացվել։ Բայց կարող է եւ չանցկացվել, չէ՞։ Կարա եւ չանցկացվի։ Դե մեկնաբանության հարց է, բայց Ալիևը մեկնաբանության Ալիևը մեկ անգամ չէ։ Իսկ Պուտինը։ Իսկ ռուսական կողմը առայժմ միշտ ասում է կարիդոր, հա՞։ Միջանցք հայկական կողմն էլ չի ասում, բայց սովորաբար իրենք մեկնաբանությունները նորից երևի ստիպված կրկնեմ, ասենք, դուք հիշացրեցիք մի հարցազրույց, որտեղ ես դա ասել եմ, ուրեմն ռուսը ինքնասպան հոչի, որ 2-3 օրում իր Դերբենտի, Մախաշկալայի պատերի տակ տանկային, ասենք, մի հատ Օսմանյան Թուրքիայի բանակ տեսնեն, 2-3 օրում չկան ու դրուք հայտնվեցին, երկար գիծը այդ հնարավորությունը տալիս է, մի երկար գիծ, որը որ 10%-ով լցված բեռնափոխադրումները Վրաստանով գալացող եւ երկրորդը Նախճվանից Հայաստանով գալացող ռուսը ինքնասպան պետք լինի, ռուսին շատ բան կարելի ասել, բայց կատարյալ էշ ասել, ասենք, զոր կլինի, էլ ինքը կատարյալ էշ չի, ինքը կուզենա որ լինի կարիդոր թեկուս անունով, բայց արանքում լինի մարդկանց եւ բեռեր փոխադրվող իր հսկողության տակ։ Ոնց որ ասենք իմիջայլոց մենք շատ վաղուց ռուսների հսկողության տակ տվել ենք օթանավական մարդկանց ժամանելու անձնագրերը ստուգելը։ Սրանից մի տասնքանի տարի առաջ էր, շատ զարմացա, երբ որ տեսա ռուս պագրանիշնիցան նստած, ինձանից ասեց «Ваш паспорт»։ Ասի, չեմ հասկանում։ Այն դեպքում, որ ես երևի ռուսերեն իրանից լավ եմ խոսում,
ասի ես քեզ չեմ տա, եկա բազար եղավ, քաշքշուկ, վերջը մի հատ հայ ոստիկան հասկանալով, որ հեսա ես ընգնելու եմ տարբեր պատմությունների մեջ, ասեց իսկ ինձ հայ ոստիկանին կտաս անձնագիրը, նայեմ, ասի հա կտամ, տվեցի իրան, բայց ասի իրան չտաս, ու ինքը ցենց ցույց տվեց, այդքան ինչ-որ մանիպուլյացիաներ արեց, ցենց մի ձև այդ պատմությունից դուրս եկանք, այո, բայց դա մենք վաղուց ենք զիջել, ու սուսուփու, ցենց գառնուկների նման գալիս ենք Հայաստանում, բանա, նույնիսկ Ռուսաստանից ժամանելով, կնիք էին խփում Ռուսաստան, բանա, էս ինչ բան, ու Զվարթնոց, էս ինչ բան, ու էլի ռուսական կնիք էր խփում, դա աբսուրդ էր, լավ, Շավոն Կարապետյան, բանա, այդ ուպրավլինի, բանա, բաժնի վարիչներ բանում, բաժնի պետներ սահմանապահ զորքերում, մի կերպ կարողացավ ինձ կռիվ տա, ու ատենց դեպքեր պարզվում էլի ա եղել իմ նման, ասենք, և կարողացան ինձ անեն, որ գոնե այդ աղջկեքի վրա հայկական համազգեստ հագցնեն ու իրենք որպես հայ ճամանապահներ հանդես գալ։ Ես կարծում եմ, որ ռուսը կոնտրոլ ստեղ երբեք չի կորցրել, մեկ-մեկ հարգելով մեր անկախությունը սիրելու բանը, ասենք ինքը ցենց թույլ է տվել, որ մենք անկախ մեզ թվանք, բայց կատարյալ անկախություն անհնարին այս տարածքում եղել մեր համար, զուտ ընդրա պատճառով, որ մենք չենք օգտվել մեզ ընձեռնված շանսերից։ Երբ որ թուրքական բանակի դեմ կանգնած է ռուսական 3-4 հազարանոց, ասենք 102-րդ բազան, մենք 20,000 մարդու բանը ծախսերից խուսափեցինք, 20,000 ավել մարդ պիտի ունենայինք ոսմանների դեմ կանգնած, ու այդ 20,000 մարդու ծախսերը ռուսական ռազմաբազան ընդեղ որ կայնում էր, 20,000 պակաս զորք ուներ հայկական բանակը, պակաս ծախսեր եւ այլն եւ այլն, մենք այդ գումարը պետք է էկոնոմիա անենք, ոչ թե ասենք ծախսենք չգիտեմ ինչի վրա, այլ բանակի հզորացման վրա, եթե ռազմարդյունաբերության ստեղծման եւ հզորացման վրա, եթե մենք չենք օգտվել, ոնց որ չենք օգտվել Գազիեժան գնից, հասկանում եք, եւ երբ որ Ռուսաստանը ստեղ ավելի շատ է տրորում մեր սուվերենիտետը, մեր անկախությունը, 99% մեղավորը մենք ենք լինում, 99% մենք չենք արել ոչ մի բան, որ լինենք անկախ, հետո ասում ենք, որո՞ մեր անկախությունը ոտնահարվում է, իսկ դու ինչ ես արել, որ անկախ ըլնես։ Հարում Վարդանը, նոր պատերազմի վերջին հարցը, հավանականությունը տեսնում եք նաև ադրբեջանական աղբյուրները, իրենք ինչ-որ այսպես լուրեր էին շրջանառում, որ Իսրայելից 2 միլիարդի զենքի գործարքեն բանակցություններ են տարվում։ Անժան, դուք հիշում եք, ես անցած տարի կարծեմ հենց ձեր մոտ էի ասել, որ ճիշտ չի կանխատեսումներ անելը, վերջը Նոստրադամուս չեմ, բայց ասի ոնց որ թե մի երկուս, կարծեմ ձեր մոտ եմ ասել, չէ՞, մի երկուս-երկուս տարի պատերազմ չի սկսել, կարծեմ ձեր մոտ էի ասել, պատճառը, որ նոր զենքի տեսակներ էր թուրքը վերցրել և չուներ համապատասխան մարդկային կադրեր այդ նոր զենքի տեսակները օգտագործելու, դրան ասենք լրիվ յուրացնելու համար, ուսումով, բանով, գծետամ 1.5-ից 2.5 տարի ժամանակ էր պետ, հաշվի առնելով թուրքի ասենք ծանոթ մանոթը, բերելու էր ընդրա, որ 2-2.5 տարում ազվեր տեղավորվել, բայց Օսմանյան Թուրքիան լինելով ասենք շագրգիր կոմես սախ պատմությունների մեջ, շատ արագ լուծեց թե ֆինանսական, թե մարդկային կադրերի հարցերը, եւ որոշ զենքի տեսակների վրա Օսման օպերատորները եկեն նստել էին, իրանք էին բանանում, ոչ թե մերձկասպյան թուրքերն էին անում, հաստորեն կանխատեսել այս պայմաններում, երբ որ Թուրքիան լկտիաբար ստեղ մտնում է եւ ռուսը չի կարող մեզ բավարար օգնել, որտեղ մենք մեզ օգնելու ցանկություն չունենք, կարա բերի ընդրան, որ վաղն էլ կարա սկսվի մարտական գործողությունները, վերսկսվի, կարա վերսկսվի 5 տարի հետո, չկա էլ այն չափանիշը ու պատճառը, ոչ թե ռուսի բանն է, որ ինքը որպես դաշնակից իր գործառույթները չի անում, ինքը չի կարում անի, որովհետև օգնում են ընդրան, ով ինքը իրեն է օգնում, եթե մենք մեզ չենք օգնում, մեզ օգնողը պետք է կատարյալ հիմար լինի։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։